Ես ձեզ ողջունում եմ գործարալիքի հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, մեզ միացել եք 106 եւ 5 հաճախականությամբ, կամ էլ մեզ դիտում եք մեր մուլտիմեդիա հարթակներում, սա Թարմ ուղեղով զրույցն է եւ առաջին խոսափողի մոտ հյուրընկալել եմ ազգային ժողովի պատգամավոր Գեղամ Մանուկյանին։ Ողջույն, պարոն Մանուկյան։ Բարի օր։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, որ դուք ժամանակ եք գտել եւ այսօր մեր տաղավարում եք, պարոն Մանուկյան, վերջին շրջանում դուք եղել եք Կիրանցում ու տեսանյութով նույնիսկ պատմում եք այդ մասին, թե ինչ իրավիճակ է այնտեղ, դրոշները որտեղ են տեղադրված, այսպես մանրամասը ներկացրել եք իրավիճակը, բայց ես ուզում եմ մեր լսողների եւ դիտողների համար ևս մեկ անգամ պատմենք, թե ինչ է կատարվում այնտեղ, օրինակ վերջին շրջանում ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից պատգամավորներ եղել են եւ այսպես ներկասնում են, որ բավականին հանդարտ, բավականին ապահով իրավիճակ է եւ խնդիր չկա բացարձակապես այդտեղ։ Դուք ինչ եք տեսել։ Հեք, իրականում չեմ կարողանում հասկանալ իրանց այդ չափորոշիչները որն են։ Այսինքն ինձ համար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես հայ մարդ, Կիրանցի ճանապարհը տեսնելը ուղղակի անձնական ողբերգություն է, որովհետև 30 տարի Կիրանցի Պանթեոն կա, Պանթեոնում նահատակվածների կյանքի գնով այդ հատվածը ապահով է եղել։ Այսօր ամբողջ այդ կամուրջի ճանապարհի հատվածը կտրել, հանձնել են Ադրբեջանին, մի հատ ասֆալտ են արել ու հպարտանում են, որ ասֆալտ են արել։ Այսինքն Երևանի կենտրոնում հիմա Իսահակյան փողոցի մոտ ենք, բերեն Թշնամուն, հանձնեն մինչև Իսահակյան փողոց, այստեղ ադամանդով որ ճանապարհ սարքեն, կհպարտանա որ ադամանդով ճանապարհ սարքեն։ Այսինքն ապահովությունը ինքը միայն այն չէ, որ կրակոց կա, չկա, ապահովությունը հոգեվիճակ է, բայց հաշվի առնելով անցյալի փորձը, անցյալի բեռը, եղած հակամարտությունը, պատերազմը, զոհերը, կորուստները, հոգեբանորեն Կիրանցում ապրող մարդու համար շատ դժվար է, այդ անվտանգության զգացումը շատ դժվար է։ Ինչ էին պարտանում, պարտանում են բետոնե պատ են կառուցել, բայց մեր այցի ժամանակ պարզվա, որ բետոնե պատ ուղղակի լավ քարոշչական նյութ էր, որովհետև բետոնե պատը մի փոքր հատված կառուցել էր, հետո թիթեղյա շարունակությունը թիթեղյա պատնեշ են սարքել։ Մյուս բանը, նույնիսկ տեխնիկական առումով ձորակ էր, ձորակի մեջ հողը լցրել են, շինարությունից տարական գիտելիք ունեցողը պատկերացնում, որ այդքան կարճ ժամանակում դա հիմնավոր հիմք չէր կարող, գրունտ չէր կարող լինել, վրան ասֆալտ են փռել, ասում ենք Իրանցի համար ասֆալտ են կարել։ Այդպես Գորից Կապան ճանապարհը, երբ որ Թշնամուն հանձնեցի Գախտագողի, Վաղարշակ Հարությունյանի, Նիկոլ Փաշինյանի գիտությամբ եւ Վաղարշակ Հարությունյանի ստորագրությամբ, հպարտանում են, թե նոր ճանապարհ ենք սարքել դեպի Կապան գնացող։ 6-7 ամիս հետո այդ ճանապարհից հետ շատ տեղերում չկար, հոսում էր գրունտը տակից, ասֆալտը վրայից, հետո սարքեցին լծեն Տաթև ճանապարհը, հպարտանում են, տեսեք ինչ ճանապարհ եք սարքել, որը ամբողջ պատմության ընթացքում հետի հայտնի Ձիու ճանապարհ են ասել, որ ուղղակի գյուղացիները գնացել են, ամեն անձրևից հետո այդ լծեն Տաթև ճանապարհը մի քանի ժամով փակվում են, որտեղ քարաթափում է տեղի ունենում։ Սա է վիճակը, եւ գումարած այն, ինչ որ հարց էի բարձրացրել ազգային ժողովի պաշտպանության հանձնաժողովում, ԱԱՑ տնօրենի տեղակալի, որ Հայաստանի Հանրապետության սահմանի մասին օրենքով կան սահմանափակումներ, այնտեղ սահմանային գոտի 5 կիլոմետր, սահմանային շերտ 1 կիլոմետր, եւ սահմանային շերտում, եթե մարդը ինչ որ կերպ ապրում է, բազմաթիվ սահմանափակումների մեջ է, ասեցին կանոնները պահված չեն, այսինքն դա իմ հետ բացակայում։ Ոչ, ասեցին գրավոր հարցում, արա գրավոր հարցում եմ արել, մինչև 3 դեռ պատասխան չէի ստացել, բայց հարցերն են, որ գնացինք մենք, հասանք արդեն Կիրանց, սահմանապահ զորքերի ներկայացները հանկարծ հիշեցին, որ մենք սահմանային շերտում ենք եւ իրավունք չունենք միայն հատուկ թույլտվությամբ, բայց Կիրանցում ապրող մարդկանց մի կարևոր մասը, կամ ամբողջ գյուղը, մոտ 5 կիլոմետրի մասին է խոսքը, ուղղակի լիարժեք կենսագործունեություն չի կարող ծավալել։ Ես տուն հյուր
Կալն է դժվար լինելու ցանկացած միջոցառում տնտեսական գործունեություն 24 ժամյա ռեժիմով խանութ չեն կարելու գյուղատնտեսական աշխատանքներ գյուղատնտեսական աշխատանքներ ու բազմաթիվ բարդեր եւ այս ամենի ֆոնին ամենաահավորը իշխանության մտածելակերպն է փողով կաշառելու հնարավորությունը երբ որ Կիրանցի ոսկեպարի այդ հատվածի սահմանազատումներ իշխանական պատգամավորներ եւ իշխանությունը իրենց ամբողջ կարոշական թեզերից մեկը, բայց գիտեք, բերքաբերում էր, մենք ունենք օկուպացված տարածքներ, եթե հիմա որ այստեղ համաձայնություն գոյանա, վաղը բերքաբերում։ Մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանը այդ իր արձակուրդային վիճակով բայց պետական ռեսուրս օգտագործելով գնացել էր բերքաբեր։ Շատ ու շատ նայում եթե բերքաբերությունները ինչ է խոսում։ Տողատակը հետևյալն էր։ Քննադատում էր, որ այգի լավ չեն կարողանում մշակել։ Ու որ ուշադիր լսում էր, այդ օկուպացիայի մասին են խոսք չկար։ Ուղղակի ամբողջ թեզը, որ ախպեր, այս հողը, որ դուք ունեք նույնիսկ, այդ հողը լավ չեք կարող մշակեք։ Ենթագիտակցությունը դե այն մյուս հողն էլ եթե հետ վերցնենք, էլի լավ չեն կարողանալ մշակել, ինչի մաս կա հետ վերցնել։ Ել այլևս օկուպացված բերքաբերի արոտավայրերը հանձնելու, գյուղացում վերադարձնելու մասին խոսք չկար։ Հիմա իրենց ունեցած ցեփական այգիներում հին ծառերը հանեն, նոր ծառեր ինչ-որ դնեն, որտեղ ըստ Նիկոլ Փաշինյանի այսքան 100 տարի բերքաբերցին լավ չկարողացել այգի մշակել։ Եվ կարծես թե մարդիկ հարցեր չեն էլ ուղում այդ իմաստով։ Այսինքն, եթե մի բան ասվում է, դա հալած յուղի տեղ ընդունվում է։ Այդպիսի տպավորություն դուք ստացել եք շատ տեղերում։ Չեմ ասի, որ հարցեր չեն ուղղում։ Անիմաստ են համարում հարցեր ուղղել։ Տեսեք, այս մի քանի օրվա աշխարհի վիճակը, նաև Հայաստանի բնակչության ամեն վարկյան պատերազմի լուրի սպասելուց։ Ամբողջ աշխարհը այս մի քանի օրը պրկված սպասում է մերձավոր արևելքում ինչ հանգուցալուծում է լինելու։ Եվ ես վստահ եմ, որ մեր հայրենակիցների մեծ մասը այդ հեռախոսը ամեն առավոտ աշերը բացելուց հեռախոսը լրահոսին են աչքնետում, որպեսզի հասկանա ինչ որ բան կատարվես թե չէ։ Այլևս ոչ թե համարում եմ, որ Հայաստանի իշխանությունը ամեն ինչ արել է, ապահովել է, կարելի է հանգիստ որպես քաղաքացի զգալ, այլ ուղղակի այլևս անիմաստ են, այսինքն իրենց համար ալլերջացած է այնքան, որ արտգործնախարարը կարա ընտանիքով շոտլանդիաներ արձակուրդ գնա, ազգային ժողովի նախագահ կարա գնա, վարչապետի պաշտոնը զբաղեցնողը ընդհանրապես հեծանիվի չիշնի, այսինքն այս անլուրջ վիճակ, գլխավոր շտաբի պետը Լոնդոն գնա անհասկանալի ինչ-որ համաժողովի, հետո լուսանկար հրապարակի, երբ որ իր հետ վարվում են ոչ զինվորական կանոնակարգով ուսին ձեր գցած բան էլի, որ աննորմալությունը իրականում այս իշխանությունից քաղաքացին այլևս հույս չունի, դրա համար հարցել չտա։ Պարոն Մանուկյան, կարծում եք այս ամենը կազդի ամեն դեպքում 20 թվական ընտրությունների վրա, արդյունքների վրա։ Այս ընտրություններով չեմ ուզում դատել, որտեղ ընտրությունը այդ վերջին տարբերակն է, հերթական ընտրությունի նկատի ունեմ, որտեղ ամեն վարկյան էլ Հայաստանում նոր իրավիճակ կարող է ստեղծվել։ Եվ վերջին 4 տարիներին երբեմն եղել են բեկումնային պահեր, որ վարկյանների հարց է եղել այս իշխանության հերացումը։ Իսկ ինչու չի ստացվում։ Շատ պատճառներ կան։ Առաջին պատճառը Հայաստանի 30 տարվա իշխանության մեջ չի եղել որևէ իշխանություն, որ այսպես հետևողական, այսպես կոնսոլիդացնելով բոլոր ռեսուրսները պայի սեփական իշխանությունը։ Եթե այսպես պահվեր նախկին 30 տարիների ընթացքում, երբեք իշխանությունը կարողա չհանձնվել որևէ ուրիշին, ու այսպես տասնամյակներով իշխանություն պահվեր։ Այն ոստիկանական ռեժիմը, որ այսօր գործի է դրվում, երբեք Հայաստանում չի եղել։ Նայեք, շատերը հիշում են, բա այն ժամանակ էլ ժողովրդավարություն չի եղել։ Չի եղել, ընդունում եմ, որ չի եղել, բայց
տեսեք, այն գործիքակազմը, որ այսօր կիրառում է, տասնյակներով մեքենաներ ուղղակի հատուկ ցանկեր ունեն ընդդիմադիր գործիչներից սկսած, որ բերման են ենթարկում օրերով, շաբաթներով պահում են բարեկային ծառայությունում։ Մարդուն 25-օրյա վարժական հավաքի զորակոչում են քաղաքական նպատակարարությունից ելնելով։ Քաղաքական նպատակարարությունից։ Ես մեր դաշնակցական տղաների վրա եմ տեսել, որ այդ ցանկերը, որոնք զինկոմիսարիատներում են, զինկոմիսարիատի ցանկը չի եղել։ Այդ առանձին հատուկ ստորաբաժանումներ տվել են։ Սրանք ընդդիմադիր են կանչեք սահմանի վրա թող 25-օրյա վարժական հավաքի գնա։ Գաղտնալսում, նկարահանում, ամեն ինչ, այն տոտալ գործիքակազմը, որ իշխանություն օգտագործում է, սեփական իշխանություն, եւ ամենակարևորներից մեկը սեփական ժողովրդին տեղեկատվական տերորի ենթարկելը։ Այսպես երբեք այս ռեսուրսը, որը իշխանությունը, սեփական իշխանությունը պահելու, մանիպուլացնելու, ընդդիմադիրներին սևացնելու, իշխանության հետևողական քաղաքականությունը ժողովրդի մեջ ծամած դնելու ուղղակի չի եղել։ Իշխանությունից էլ հակառակն են ասում, ասում են ընդդիմադիր թևի լրատվամիջոցները ամեն ինչ անում են, որ իշխանությունը սևացնեն։ Լրատվամիջոցը, եթե բացահայտում է, որ այս կամ այն պաշտոնյան մի քանի տարվա մեջ միլիոնատեր է դարել, այդ սևացնել չի, սևաց, ես մանիպուլացիան դա չեմ ասում, որ քննադատ են ընդդիմադիր եղավ, Մանուկյանը սխալա հայտարարել, չէ, երբ որ սեփական ժողովրդի դու տոտալ կեղծիքի ստի տեղեկատություն ես տալիս, իրականում միլիոնավոր դրամներ ծախսվում են սունկ կայքերի վրա, որոնց տեխնոլոգիան օգտագործելով հետևեցնում են տասնյակ հազարավոր մարդկանց, մեր հայրենակիցների, որոնք այսպես կոչված մեղատեր աստված լրատվամիջոցներ չեն, լրատվամիջոցներին հետևելով, կարծիք ունեմ, որ գիտես, Ֆրանսիայից բաստիոնները որ եկել են, վերջ աշխարհի ամենահզոր բանակը Հայաստանին նա, մենք ապահովենք Փարք Նիկոլ Փաշինյանին, որ Բայդենը կարսը վերցրել տվել է Հայաստանի Փարք Նիկոլ Փաշինյանին, որ Ալիևի տունը գնդակոծվել է Բաքու, ես բան չեմ ցինիկ ասում, չեմ ծայրահեղացնում, ես կոնկրետ վերնագրեր եմ ասում, վերնագրեր, որոնցով սնվում են մեր տասնյակ հազարավոր քաղաքացիներ, եւ ինքը փակ շղթա է, սունկ լրատվամիջոց, իրավապահ համակարգ, գաղտնալսում, ամբողջ ռեսուրսի, տեսախցիկների եւ այլն գործադրում ընդդիմության դեմ պայքար մղելու համար։ Պարոն Մանուկյան, 26 թվականի մասով ամեն դեպքում, որքան էլ որ դուք տարբեր կեր պայքարում եք, որ իշխանությունը հեռանա, 26 թվականին պատրաստվում եք։ Ցանկացած քաղաքական ուժ ամեն օր ընտրությունների պատրաստում է։ Այն ամենօրյա աշխատանքը իրականում քաղաքական գործունեությունը, բնականաբար հերթական կամ արդարդ ընտրությունների պատրաստվել, պատրաստ լինել, բայց իրականում սովորական քաղաքական կյանքում, այսինքն ոնց որ եղել 25 տարի, ամեն օր իշխանափոխություն կազմակերպելու, այսպես ասեմ, օրհասական խնդիր չի եղել։ Լավ, ընդդիմությունը պարտվել ընտրություններին, ասել է, մյուս ընտրություններին կփորձեմ ավելի շատ ձայն տանել, բայց հիմա դու հասկանում ես, որ ամեն օրը քո երկրի, քո պետականության, քո անվտանգության, քո ինքնիշխանության կորուստն է, որ վաղը ուղղակի հարցականի տակ է քո պետականությունը։ Երեք լուրը գնաց, Հայաստանի արտգործնախարարությունը հաստատել, ադրբեջանական կողմ ասում է, որ Նիկոլ Փաշինյանը ժամանակախնդր է սահմանադրությունը փոխելու, որ այսքան խոսում են կոմունիկացիաների բացում, Նիկոլ Փաշինյան չոր ոսկե գետերեր խոստանում, երկաթուղին այի Բաքվով գնալու հասնելու ենք Մոսկվաներուք ու հեռավոր արևելքեր, հիմա Ադրբեջանն ասում է, Հայաստանն էլ հաստատում է, որ համաձայնվել ենք այսպես կոչված խաղաղության պայմանագրում կոմունիկացիաների լիարժեք բացելու մասին դրույթը հանել։ Այս սահմանադրության մասով, սահմանադրությունը, ընդդիմությանը որքանով է օգտակար, եթե պետության մակարդակով չհաշվենք, այսինքն հռչակագիր եւ այլն ձեզ օգնում է ինչ-որ մի տեղ է սահմանադրությունը։ Նայեք, իրականում
միշտ ավելի լավ, ավելի ժողովրդավար սահմանադրություն ես երազում, բայց իրականում այս սահմանադրությունը բավականին լծակներ նաև ընդդիմությանը տվել էր, որից փորձում ես ամբողջությամբ օգտվել, նույն սահմանադրական դատարան ընդդիմադիր խմբակցությունների դիմում ներկայացնելը փորձել ենք լիարժեք, տասնյակներով ենք մենք այդ դիմումներ ներկայացրել, որոշ մի մասը բավարարվել է, բայց կրկնում եմ, այսինքն երբ որ սահմանադրությունը գործում է, այդ ժամանակ է, որ լիարժեք կարող ես օգտվել, բայց երբ որ դու ունես բդխը, օրինակ, որը սահմանադրությունում գրած է, բդխը անկախ մարմին է, բլա բլա բլա, ու դու տեսնում ես իրական կյանքում այսօր բդխը Նիկոլ Փաշինյանի ձեռքում ուղղակի ոչ ցանկալի դատավորներին պաշտոնազրկելու հարց է, անկախ դատավորներին պաշտոնազրկելու գործիք է, դու հասկանում ես, որ սահմանադրությունը ինչ էլ գրած լինի, մեկ է լրիվ ուրիշ է, երբ որ սահմանադրությունում ասում է դատական իշխանությունը անկախ է, բայց դու տեսնում ես, որ 2.5 տարի այդ դատարանները կալանքի տակ են պահել Մամիկոն Ասլանյանի Վանաձորի քաղաքապետ, որը իրենց թեկնածուն չէր քաղաքապետի, դրամ ու հաղթեց, դրա համար պատժվեց բանտարկությամբ, երբ որ դու տեսնում ես, որ լրիվ անիմաստ արդեն ինչքան ժամանակ է Արմեն Աշոտյանը քաղաքական պատճառով բանտարկության տակ է, դու հասկանում ես, որ լավ, սահմանադրությունը եւ ռեալ կյանքը լրիվ տարբեր բաներ են, հիմա այդ սահմանադրությունը գրել է, չէ՞, որ հանրային հեռարձակող կա, գրել է, որ անկախ պետք է լինի, գրել է, որ սուբյեկտիվ որոշում չպետք է կայացնի, հիմա ձեր ռադիոկայանի տաղավարում եմ, դրա համար եմ հանրային ռադիոյից խոսում, ձեր նախկին կոլեգային Նիկոլ Փաշինյանը դուրը չէր եկել մի հատ հայտարարություն, մի հատ հոդված, ու ինչ արեցին, ճիշտ է, եթե անգամ փոխվի սահմանադրությունը, ինչպես պիտի այն փոխվի, իրական մեր կյանքը պետք է փոխվի, բայց սահմանադրության փոփոխությունը ունենք այսօր Հայաստանում, այդ սահմանադրական փոփոխություններ եւ այլն, այդ քննարկումը սահմանադրության այս հոդվածը այն հոդվածով փոխելու մասին չէ, պատահական չէր, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսեց նոր սահմանադրության մասին, նույն օրը մենք 4 պատգամավորներով, ովքեր անցնող մի քանի ամիսներին պարբերաբար ծանոթացել են Հայաստան-Ադրբեջան բանակցությունների նյութ հանդիսացող այդ պայմանագրի նախագծին, միանգամից մենք հայտարարություն արեցինք ահազանգելով ժողովուրդ, այս Նիկոլ Փաշինյան այդ նոր սահմանադրություն, որ ասում է, այնտեղ ժողովրդավարության ամրապնդման համար չի ասում, սահմանադրության նախաբանից անկախության հռչակագիրը հանելու մասին է ամբողջը, որը ուզում էր Նիկոլ Փաշինյանը թաքցնել թիթիզ բարերի տակ, ի միջալոց վերջի պահին, երբ որ դրվեր հանրաքվեի, մեկ է պարզվել, որ ձև կգտեն անկախության հռչակագրի հիշատակումը կհանեն, բայց մեր ահազանգից հետո հասարակության մեջ մեծ դիսկուրս ծավալվեց, թե պետք է անկախության հռչակագիրը մնա, թե չէ, իշխանությունը ստիպած արդեն փորձեց արդարանալ, բայց հասարակության համար պարզ եղավ, որ Նիկոլ Փաշինյանը հերթական բանավոր խոստումը տվել է Ադրբեջանին, որ անկախության հռչակագիրը հանելու է, որը ձևակերպում են իբր թե Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջ, եւ հիմա դանդաղ քայլերը, բայց հասկանում է, որ չի կարող հաջողի հանրաքվել, դրա համար ուղղակի ժամանակ է խնդրել Ադրբեջանին։ Պարոն Մանուկյան, իսկ ինչ եք կարծում, սա Նիկոլ Փաշինյանի միանձնյա որոշումն է։ Իրականում հարաբերությունները այնպիսին են, որ ներքին դիկտատուրան շատ զորեղ է, այդպես միշտ է եղել միջազգային գործունեության մեջ, հայկական ժամանակի խմբագիր եղած ժամանակ էլ այդպես եղել, մի անգամ ազգային ժողովում Դավիթ Հարությունյանի հետ մեծ վիճաբանություն էին ունեցել, նույնիսկ հայտարարվել, որ պատրաստենք հեռուստատեսային բանավեճի, նույն օրը Նիկոլ Փաշինյանին, Դավիթ Հարությունյանին կանչել ենք երկիր մեդիա հեռուստաբանավեճի, հետո արդեն Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պատահաբար մեկը գտել էր այդ բանավեճի ընթացքում, Դավիթ Հարությունյանն ասում է, պարոն Փաշինյան, դուք ոչ միայն օրենքը չգիտեք, այլ ես համոզվեցի, որ Աստված մի առասպես է մի օր ձեզ իշխանություն տան, դուք շատ վտանգավոր եք դիկտատորական հակումների մասին, իրականում իշխանության, այսպես կոնսոլիդացիան ապահովելու համար գործի են դրվում
ներքին կոմպրոմատներ, ներքին գրագրությունների վրա հսկողություն, ամեն մեկի, այսպես ասեմ, ֆինանսական ինչ-որ չարաշահումների վրա ունեցած դոսիերներ, բայց որևէ մեկին չի արդարացնելու, հետո պատմության դատաստանի առաջ փորձեն չկմեղանալ, բայց գիտեք Նիկոլ Փաշինյանը միանձնյա էր որոշում, որևէ մեկը չի կարող արդարացնել, որովհետև ի վերջո, երբ որ դու նստած ես X պաշտոնի, համարում որ հասարակությունը քեզ գործող է, և մենակ Նիկոլ Փաշինյանի դիկտատորական այդ ահակումների կամ դիկտատորական այդ բնավորության պատճառով դա արդարացում չի, որտեվ կարմի բերետավորը իր համար է փորձելու գտնել արդարացում, բերետավորների հրամանատարը իր համար, ներքին գործերի նախարարը իր համար, ու այսպես գնալու է նաև զինվորականների դեպքում։ Ի վերջո, երբ որ բոլորն ասում են, դե ինչ անենք, Նիկոլն ասել է դրա համար սահմանազատում ես հատվածից, ի վերջո ամեն մեկը ունի օրենքով իրեն ամրագրված պարտականություններ, պատասխանատվություն, պետք է դրանից օգտվել։ Իսկ դուք որպես ազգային ժողով, այսպես ուղևորված ժողովրդի կողմից ընտրված ընդդիմություն, ինչ պարտականություններ եք դրել ձեր ուսերին և ինչ եք անում այս պահին, պարոն Մանուկյան։ Այդ իրականում մի քիչ շատ պոմպեզ է ժողովրդը գործողել է եւ այլն։ Ժողովրդի մի մասը։ Իրականում ընտրություններ են եղել, նախընտրական քարոզարշավը եղել, Հայաստանի ժամանակվա դաշինքը ներկայացրել է նախընտրական ծրագիր և ասել է ժողովուրդ, այս իմ առաջարկն է, ինձ քվե տվեք, Հայաստանը կունենա արժանապատիվ խաղաղություն, այն մեկն էլ մուրճը առած ձեռը, առատման գիշեր ամբողջ Հայաստանում նաև պետական լծակները, քարոշչական, ապատեղեկատվական լծակները օգտագործելով, ասել է ժողովուրդ, դրանց որ ձեն տակ խաղը պատերազմ անել, հանկարծ ձեն չտակ, և իրականում հաջողել է, ստացել է Հայաստան դաշինքը 22%, անիշ պետք է ստանար 50+, որպեսզի այդ արժանապատիվ խաղաղության ծրագիրը կարողանար կյանքի կոչել։ Ընտրությունները պրտել են, այս մուրճը ձեռին մարդը, որ խաղաղություն է խոստանում, պարբերաբար Հայաստանին ներքաշել է նոր ռազմական բախումների, լոկալ բախումներից սկսած, մինչև լայնածավալ բախումներ, մինչև Արցախի հայաթափում, մինչև 22 թվականի սեպտեմբերյան ռազմական գործողություններ, 100-ից ավելի զոհ, դերևարվածներ, և այս առումով այն ինչ որ խոստացել ենք, մի քանի կա մեր նախընտրական ծրագրում առելի մի ծավալ, որը կոչվում է 365 օր, այսինքն 24 ժամ 365 օր աշխատելու հարցներ, բայց այդ մի կարևոր մասը դու ուղղակի չունենալով իշխանություն կյանքի չես կարողանում կոչել, բայց առնվազն ժողովրդի կողքին դինելու, առնվազն ամեն մեկի հարցը փորձել լուծելու, առնվազն իրավիճակը հասարակության աչքերը բացելու, իրավիճակ ամբողջական ներկայացնելու, տարբեր միջազգային ատիաններում որպես ընդդիմադիր պատգամավոր այդ պատվիրակություններում ընդգրկվելու, պատգամավորական լիազորությունների մեջ հարցապնդումներ, հարցեր, սահմանադրական դատարան դիմել, այս բոլոր գործիքները իրականում այդպես կես տարին մեր խմբակցության ամեն մի պատգամավոր գրավոր ներկայացնում է խմբակցության մեջ հաշվետվություն մի հսկայական հարցաթերթիկով, որպեսի նաև որպես պատգամավոր իր գործունեության արդյունավետությունը երևա։ Իրականում դեզ ասեմ, շատ էլ հիմա շատ հաճախ են քննադատում, լավ խոսում եք, օգուտ չկա, բայց ես կարող եմ երկու ձեռքի վրա առնվազն հիմա արագ հաշվել, թե պատգամավորական մեր գործունեության արդյունքում այս կամ այն հարցը, որը իշխանությունը փորձրել է թաքցնել, բացահայտվել է նույն ընդդիմադիր պատգամավորների կողմից։ Այդ իրականում այդ տեղեկատվական ահաբեկչությունը, որ ասում եմ, այնպիսի տեղեկատվական համակարգ է ձևավորված, որ Երևանում նստած որևէ մեկը չի էլ պատկերացնում Կիրանցում ինչ է կատարվում, Կիրանց գյուղում նստածը չի պատկերացնում ներքին հանդում ոնց է իր հայրենակիցը ապրում, այդ բոլորը բանտիկներով լուրեր են, ասֆալտը բացվեց, դպրոցը բացվեց, բայց իրականությունը, այդ իրականությունը բարձրաձայնելու արժե,
ինչքան որ դու ռեսուրս որպես ունես ընդդիմություն, ազգային ժողովի ամբյոնն է, հայտարարություններն են, հարցապնդումներն են, գրավոր կամ հարցազրույցներ, դու պետք է դա հնարավորինս օգտագործես, որ մարդիկ իրավիճակի ամբողջական պատկերը ունենան։ Պարոն Մանուկյան, զրույցի ընթացքում դուք ասացիք, որ վերջին ժամանակներին, վերջին տարիների ընթացքում մի քանի անգամ շատ մոտ եք եղել իշխանության հեռացմանը, հնարավոր է եղել, որ պահը կհասունանա շուտով եւ դա կլինի, բայց դա չի եղել պատճառներից ելնելով, տարբեր պատճառներից ելնելով։ Վերջին շրջանում սրբազան պայքարը եւս կարծես թե ցույց էր տալիս, որ պահը մոտ է եւ դա կլինի, բայց կրկին չստացվեց։ Դադարի փուլ է սա, թե ամեն դեպքում ավարտ է։ Չէ, նայեք, իրականում նույն մայիսինի հարավակին, գիտեմ, 80,000, 100,000 տիպ չեմ մանանում, բայց բոլորի համար ազդեցիկ հարավակին, այդ մարդիկ, որ եկել են, նա չի, որ երկրորդ օրը այդ մարդիկի վերջով եկել են իշխանության դեմ իրենց ներքին համոզումով, այդ մարդիկ այնպես չի, որ հաջորդ օրը եթե չեն եկել հարավակի, իշխանության նկատմամբ փոխել են իրենց վերաբերմունքը։ Պարզապես ամեն մեկը իր տանն է այդ իշխանության նկատմամբ բացական վերաբերմունքը արտահայտում։ Պարզապես շատ հասկանալի պատճառներով մարդը ասում է՝ լավ ախպեր, ես 3 օր եկել եմ, 4-րդ օրը էլ չեմ գալու։ 3 օրվա մեջ հարցը լուծում եք կամ չեք լուծում, նաև բնական անհամբերությունն է։ Իսկ գուցե այլ բան է տեսել այդտեղ, դրա համար չի գալու։ Չէ, ես նայեք, այսպես ասեմ, հարավակներին փորձում եմ հնարավորինս շատ քայլել։ Այդ մարդկանց մեծագույն մասը համոզումով, ոչ թե պահի ազդեցության տակ, համոզումով եկած է։ Եվ ձեզ ասեմ մի կարևոր բան, իշխանության նաև բռնի ուժն է, երբ որ տասնյակներով ձերբակալվում են, բայց անցնող 4 տարիների պայքարի ելածների շատերը 1 ամիս, 2 ամիս գտնվել են անազատության մեջ, կարելի ասել բոլորին անունազգալուններով գիտեմ, բոլորին անձնապես գիտեմ, այդ պատգամավորական գործունեության եզակի նարությունից մեկն է, որ անազատության վայրեր մանդատովը մտնում է։ Այո, պարոն Խաչատրյան անցած անգամ եթերում դա էր ասում, որ գոնե այդ իմաստով հնարավորություն ունեք։ Ասեմ ձեզ, գրեթե մարդ չկա, որ ազատության մեջ հայտնվելու հաջորդ օրը նորից հանրավակի չլինի։ Այդպես անունը չեմ ասի, լավ, 2022 թվականին դիմադրության շարժման ժամանակ այդ ամառանոցների մոտ Բախումից հետո մոտ 40 հոգի ձերբակալվել էին, առավոտյան մեկուսարանի երբ որ այցելել էինք, տղեկից մեկի, որ շատ լավ գիտեմ, ակնոցները կորել են, երեկոյան կինը հանրահավաքի էր էլի, ամուսինը բանտարկության մեջ, որ կինը հետևողական ամեն օր հանրահավաքի է, հետո գտանք ակնոցները իհարկե, վերջերս էլի բողոքի ակցիա էր, մեկ էլ երկուսին էլ կնոջ ամուսնուն տեսավ, այնպես հարազատ գրկախառնվեցինք, բան որևէ վարկյան կասկած չի եղել, այդպես գիտեք, մեկ-մեկ կերպարներ կա, որ հիշողությանդ մեջ մնում է, օրինակ հիմա անազատության մեջ է քերոպը, եկ քաջիկ քերոպ, Ավանում է ապրում, ոստիկանները երբ որ հարձակվեցին Աբովյան փողոցի վրա, ուղղակի այդ բռնկում պայեց, նույն ցուցմունքներում կա, որ որևէ մեկի նպատակաուղված չի գազի բալոնը, փոքրիկ բալոն է եղել, 2 ամիս կալանք են տվել, այն օրը առաջի դատական նիստեր դատարանացին, փաստարկներ բան ներկայացրեցինք, մարդը դատարանում ասում է, կյանքումս ես ոստիկան առաջ անգամ այդ օրն եմ տեսել, այն արհեստավոր մարդ է, դատարանը շխ 3 ամիս էլի երկարաձգեց կալանքը, բայց ամեն անգամ որ հետը շփվում ես, ասում ես, այդ մարդը ասում միշտ պետքա պատմես էլի, իր վարվելակերպը, հանգստությունը, կամ ունեցել ենք մի գայլի կոմիս 22 թվին կալանքի տակ էր, IT ոլորտով էր զբաղվում, որ կյանքում չէր մտածի, բայց այն համառությունը, այն հպարտությունը, որը կար, որ կասես ինտելիգենցիա բան էլի, մի քիչ շատ ավելի դժվար է այդ մարդու համար, բայց ես կուզենայի, որ իմ ամբողջ երկիրը այդ ձևի երիտասարդներով լիներ, մենք երջանիկ կլինենք։ Ամեն դեպքում հաջողեց թե չհաջողեց շարժումը,
Ավարտներ դա թե ոչ։ Ավարտը չէր, բայց ինքը հաջող էր։ Ինքը հոգեկան այն փոփոխությունը հասարակության մեջ, որ մտցրեց, իրականում, գիտեք, մթնոլորտը շատ-շատ ուրիշ է։ Եվ իրականում այդ գաղափարական աշխարհայացքային նաև հակադրությունը, որ սրբազանը բերեց, այդ տեսեք, մեր 18 թվականից հետո այդ սիրո բան անվան տակ ամբողջ հասարակությանը սարքեցին սև, սպիտակ փոքրամասնություն ու սևերը, այսինքն ամբողջ հասարակությունը գտնվել է տոտալ հակամարտության մեջ, սրբազանի շարժումը փորձներ այդ հասարակական համախմբան, փորձներ լրիվ հոգևոր մակարդակում բարձրաձայնման։ Իհարկե շատ հաճախ ասում են սրբազանը պետք է տեսությունից խոսա, քաղաքականից խոսա, բայց իրականում իր ավելի գաղափարական առաջնորդություն էր, մնացած ամեն մեկը իր խնդիրն ունի։ Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ հրավերին։ Մեզ լսողներին եւ դիտողներին եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ գործարալիքի եթերում թարմուղեղով զրույցներ եւ իմ զրուցակիցներ ազգային ժողովի պատգամավոր Գեղամ Մանուկյանը։ Իմիջիալից այսօր որպես դաշնակցական, որպես դաշնակցական իմ համար շատ պատմական օր է։ 1989 թվականից դաշնակցությունը արդեն գործունեություններ ծավալել Հայաստանում եւ երբ որ շարքեր երթում ենք տալիս, իրավունք չունենք նույնիսկ բացահայտել մեր գործունեությունը, որ մենք դաշնակցական ենք։ 90 թվականի ճիշտ այս օրը, օգոստոսի 7-ին, ազգային գերագույն խորհրդի ամբիոնից Հրանտ Խաչատրյանը, որ դաշնակցական չէր, բայց իրենն են վստահել, Հրանտ Խաչատրյանը կարդաց դաշնակցության բյուրոյի հայտարարություն, որ դաշնակցությունը բացահայտում է իր կազմակերպական ներկայությունը Հայաստանի Հանրապետության տարածքում եւ Արցախում։ Եվ 34 տարի հակառակ դատերին, բանտարկության, հազար տեսակ բաների դաշնակցությունը ծառայում է Հայաստանին, հայ ժողովրդին, ոնց որ դաշնակցականը երդում ասում։ Ոչինչ պատահական չէ մի խոսքով։